ընկերդ գնաց բանակ, ժամկետային զինծառայով, դու հիմա տանը նստած, արքայա դու ստրես փայլով, քայլով աստղես երկրի վրա, իմացի ինքը շուտով հետագալու, խնդրում եմ քեզ դիմացի, ժամանակը շատ քիչ է, չեմ կարա շատ խոսեմ, բայց հիմա ինչ խոսում եմ, իմացի է սրտից է, սրտից ցավը կդադարի, երբ որ դու գնաս, սրտից մեջ չի մնա ոչ ցավ, ոչ երազ, ես չունեմ վաբշե կապ, ես անտեր ռեպի հետ, բայց գրել եմ ես տրեքը, ես սուրոյի հետ,